համաձայն եք Նիկոլ Փաշինյանի հետ, որ մեր երկրում մարդկային ռեսուրսի ճգնաժամ է։ Ես Նիկոլ Փաշինյանին դեմ եմ ի սկզբանե։ Իրա մասին միայն բացասականը, ոչ մի դրական բան չեմ ուզում արտահայտվեմ, բառապաշարս չեմ ուզում։ Հաջողություն։ Ազիզ ջան, սաղիցե գոհ ու շնորհակալ։ Դե ինքը նենց արեց, որ լինի երևի, մեր երիտասարդները որ չկան, ինչ ասեմ։ Եք Նիկոլ Փաշինյանի հետ, որ մեր Ոչ երկրում բանի հետ էլ համաձայն չեմ։ Ես գաղափար չունեմ ջանս։ Հա։ Հա, համաձայն եմ։ Ոչ, մեր երկրում մարդկային ռեսուրսի ճգնաժամ չկա եւ չեմ կարծում վարչապետը նման արտահայտություն արած լինի։ Արել է կառավարության նիստում։ Գուցե այլ բան է, կոնտեքստից կտրված չեմ պատկերացնում, որ նման բան կարող է ասել։ Համաձայն եք Նիկոլ Փաշինյանի հետ, որ մեր երկրում մարդկային ռեսուրսի ճգնաժամ կա։ Վայ, էդ ինձ դժվար հարց է, կներեք, շնորհակալություն, բայց չգիտեմ։ Դուք էլ գիտեք, որ հա։ Չէ։ Ոչ։ Ես իրա շատ հարցերի հետ համաձայն եմ։ Կոնկրետ սա ես չեմ լսել, ես պետք է լսեմ իմ հասկացածով մեկնաբանեմ։ Չեմ կարող ձեր ասածով էլի մեկնաբանել, Ես կներեք։ բառացի մեջբերում եմ իմ Չէ, կապ ունի տոնը, ինչ նախադասությունների միջև է դա ասվել, ինչ նպատակով է ասվել։ Մեկ-մեկ լինում է ասում են հակառակ ինչ-որ պնդումով, սենց բանով, հենց դա մեջբերում են որպես իրա բառեր։ Ես պետք է տեքստը լսեմ, միտքը հասկանամ, կներեք։ Նիկոլ Փաշինյանի ասած ոչ մի բանի հետ համաձայն չեմ, որովհետև իր բոլոր ասածները նախ սուտ են և ոչ, ոնց ասեմ, էլ չգիտեմ ինչ ասեմ։ Համաձայն եք Նիկոլ Փաշինյանի հետ, որ մեր երկրում մարդկային ռեսուրսի Նիկոլի ճգնաժամ կա։ անունը մի տուր, հա, դրա տիրոջ բերը։